տասներորդ դար, Հայոց պետականության վերահաստատում, տնտեսության ու հասարակական կյանքի զարգացում, արվեստի ու մշակույթի աննախադեպ վերելք։ Այս շրջանում են գործում Սուրբ Գրիգոր Նարեկացին, Հովհաննես Դերասխանակերտցին, Ստեփանոս Տարոնցի ասողիկը, Մատթեոս Ուռհայեցին։ Ամենուր հոյակերտ տաճարներ ու վանական համալիրներ են կառուցվում, բարձրանում են թագավորական պալատներ ու ամրոցներ։ Ժամանակաշրջանի քաղաքական ու հոգևոր վերելքի խորհրդանիշերից են դառնում Ախտամարի վանական համալիրն ու Մանուել ճարտարապետի կերտած Սուրբ Խաչ եկեղեցին։ Ախտամարի ստեղծումը պատահական չէր։ Սա ընդհանուր ազգային մշակութային հոգևոր վերելքի ծնունդ էր։ Ինչպես որ Գրիգոր Նարեկացու Մատյանն էր մի գագաթ գրական ասպարեզում, այդպես էլ ճարտարապետական ասպարեզում գագաթ էր Ախտամարի տաճարը, գագաթ էր Անի Իմար տաճարը, որի ճարտարապետն էր Տրթատը, եւ սրանք նույն ուրեմն մտայնությունների, նույն տենդենսների արտահայտությունն են։ 10-րդ դարի առաջին կեսին ստեղծագործած ճարտարապետ, նկարիչ, քանդակագործ Մանուելի մասին կենսագրական տվյալներ չեն պահպանվել։ Մնացել են միայն մեծ վարպետի որոշ գործեր ու մատենագրական վկայություններ։ Ենթադրվում է, որ Մանուել ճարտարապետը ծնվել է 9-րդ դարի վերջերին և ապրել մինչև 10-րդ դարի կեսերը։ Անհայտ են վարպետի ծննդյան ու մահվան ստույգ թվերը։ Հայտնի է միայն, որ Մանուելը արծրունյաց իշխանական, ապա և թագավորական տան գլխավոր ճարտարապետն է եղել և արծրունիների պատվերով ու մեկենասությամբ Վասպուրականում կառուցել է հոյակերտ շինություններ։ Ախտամարը իհարկե նախ եւ առաջ եղել է քաղաք, մայրաքաղաք։ Եկեղեցին կառուցվել է որպես այդ մայրաքաղաքի գլխավոր եկեղեցի։ Եվ նաև կառուցվել է թագավորական պալատ, որի նկարագրությունը բարեբախտաբար պահպանվել է Թովմա Արծրուն շարունակողի մոտ, շատ մանրամասնորեն, միջայլոց բացառիկ դեպքերից մեկն է, երբ որ եւ եկեղեցին, եւ պալատը նկարագրվում են այդքան մանրամասն կերպով։ Պալատի մեծությունը ահավոր է ու ապշեցնող։ Քառանկյունի շենք, որի լայնության և երկարության չափը 40 կանգուն էր, նույնքան էր և բարձրությունը։ Պալատի շինվածքը հիմքից մինչև օդի մեջ կախված նրա գագաթը մնում էր հաստատուն առանց սյուների, ինչն արդարև մտքից վեր է ու զարմանքի արժանի։ Թովմա Արծրունի և անանուն, պատմություն Արծրունյաց տան։ Դա մի հրաշք պալատ է եղել, որտեղ ինքը անգամ ասում է, որ եթե մի իմաստուն մարդ մտնի այդ պալատ և որոշ ժամանակ հետո դուրս գա, իրեն հարցնեն, թե ինչ տեսար, ինքը չի կարողանա նկարագրել, այնքան բազմաթիվ պատկերներ կան։ Եվ պարզ է, որ եթե տաճարը այդպես քանդակազարդվել էր և նաև որ նա նկարազարդվել, ինչպիսի հետաքրքիր պատկերներ պիտի լինեին պալատում։ Մանուելի կառուցած ոստան Ավանը, Գագիկ թագավորի պալատական համալիրն ու Ախտամար Բերդ քաղաքը մեզ չեն հասել։ Ըստ հետագա վերակազմությունների, պալատի ծածկը պահել են փոխհատվող կամարները։ Դա ճարտարապետական բացառիկ լուծում էր միջնադարյան ճարտարապետաշինարարական արվեստում։ Ժամանակակիցների վկայությամբ Մանուելի ստեղծած աշխարհիկ կառույցներն իրենց գեղեցկությամբ ու ճոխությամբ համարժեք են եղել մեզ հասած գլուխգործոցին՝ Սուրբ Խաչ հոյակերտ եկեղեցուն, որ խոյանում է Վանալճի Ախտամար կղզում։ Լեռներ, լիճ, կապույտ երկինք ու ժայռերից ծնված հրաշք։ Անձեռակերտ տաճար։ Կատարյալ ներդաշնակություն բնության ու կառույցի միջև։ Խաչաձև հորինվածք, ասեղնագործ մակերես, քանդակազարդ գոտիներ, ճոխ ու նուրբ որմնաքանդակներ, աշխարհիկ ու հոգևոր պատկերներ, որոնք հաջորդում են միմյանց ու անընդհատ շարունակվում, ստեղծելով կենթանի պատկերների անվերջ շարժման պատրանք։ Ախտամար կղզում գտնվող վանական համալիրը Վասպուրականի Արծրունյաց թագավորության հոգևոր կենտրոնն է եղել։ Այստեղ է առժամանակ հանգրվանել Լուսավորչի աճը և գործել Ախտամարի կաթողիկոսությունը։ 1021 թվականին Վասպուրականի թագավորության անկումից հետո Արծրունիների հետ ազգակցություն ունեցող հոգևորականները ժառանգաբար նստել են կաթողիկոսական աթոռին։ Վանքն անկում է ապրել 18-րդ դարի առաջին կեսին, Ախտամարի Բաղդասար Բաղիշեցի կաթողիկոսի օրոք։
1917 թվականին հաղթամարը լքվել է եւ ամայացել։ Կանգուն է մնացել միայն Սուրբ Խաչ եկեղեցին։ Շատ հետաքրքիր դրվակ կա պատմական, որի մասին քչերը գիտեն։ 1466 թվականին Աղթամարի կաթողիկոսներից մեկը Ստեփանոս անունով իր եղբորը, որը Սմբատ անունը ուներ, մեր եկեղեցու ծեսին համապատասխան օծել է թագավոր, որովհետև այդ ժամանակ Աղթամարի կաթողիկոսությունը կիսանկախ վիճակ ուներ, նրանք անգամ զինված ջոկատներ ունեին եւ այլն, եւ կղզիները մի տեսակ կիսանկախ էին, ահա այս բանից օգտվելով նրանք որոշել են, որ իրենց առաջնորդը նաև աշխարհական առաջնորդ ունենան, եւ այդ մարդուն թագավորական օծում են տվել, եւ փաստորեն պահպանվել է նաեւ մի մաշտոց, որ Աղթամարում է գրված, որտեղ այդ մանրանկարը կա, թե ինչպես է տեղի ունեցել այդ օծումը։ Աղթամարի վանքը կառուցվել է 915-ից 921 թվականներին Գագի կարծրունի թագավորի հանձնարարությամբ։ Վանքի կենտրոնական Սուրբ Խաչ եկեղեցին ընդհանուր հորինվածքով ու առանձին տարրերով կրկնել է Արձրունյաց տան տոհմական տապանատան Զորադիրի Սուրբ Էջմիածին եկեղեցու ճարտարապետությունը։ Իր ձևով, որոշ մանրամասներով նա օրինակ առանձնանում է բոլոր եկեղեցիներից։ Մասնավորապես հարավային կողմում եղել է մի օթյակ, որտեղ Գագիկ թագավորը նստել է իր շքախմբով, եւ դա ունեցել է առանձին մուտք, ընդվորում երկրորդ հարկից, վերևից բարձրացել են աստիճաններով, եւ այդտեղից եղել է մուտքը այդ օթյակ։ Եվ քանզի ճարտարապետն էր Մանուելը, իմաստնությամբ լի եւ իր գործում զորավոր մի մարդ, Սուրբ Խորանի ներսի կողմը հրաշալիորեն կարգավորեց նկարապաճուճ գույներով, արծաթապատ դռներով եւ լի ոսկեհուր զարդերով, ոսկեզոծ պատկերներով հրաշակերտեց եկեղեցին զարմանալի արվեստով։ Թովմա Արծրունի եւ անանուն պատմություն Արծրունյաց տան։ Թովմա Արծրունուն շարունակող անանուն պատմիչը Մանուելին անվանում է իմաստուն եւ հանճարեղ ճարտարապետ, մարդ, ով կարողացել է ճարտարապետական հորինվածքին համադրել աստվածաշնչյան ու աշխարհիկ թեմաներով պատկերականդակներն ու որմնանկարները։ Այդ կատարյալ ներդաշնակությամբ է, որ Աղթամարի Սուրբ Խաչը համարվում է քրիստոնեական արվեստի բացառիկ նմուշներից մեկը։ Եվ նախընթաց շրջանում, եւ հետագայում մենք չունենք նմանատիպ մի կառույց, որը այդ չափի, ուրեմն, քանդակազարդ լինի։ Եվ իհարկե դրա համար մենք պարտական ենք Մանվելին, որը տաղանդավոր ճարտարապետ էր, բայց Թովմա Արծրունու շարունակողը նշում է, որ նրան օգնել է մի կրոնավոր, որը խորհուրդ է տվել, թե ինչպիսի թեմաներ պետք է քանդակվեն։ Սա նույնպես շատ հետաքրքիր է, որը ցույց է տալիս, որ այս քանդակները շատ որոշակի ծրագրով են արված եւ այստեղ ամեն ինչ պատճառաբանված է։ Քանդակազարդ 6 գոտիներ, միահյուս բույսեր ու պտուղներ, բուսական ոճավորումներ ու քարակերտ գործողություններ, մեծադիր հարթականդակներ ու կենթանական խորհրդանշաններ, ոճավորված բուսական զարդականդակներ, եկեղեցու պատերը ողջ պարագծով դրսից շրջանակված են պատկերականդակների 6 գոտիներով։ Դեռ առեցվածային մի բան կա այս ամենի մեջ, որտեղ ինչքան էլ որ հասկանալի է հին կտակարանային, նոր կտակարանային թեմաներ, Արծրունյաց տոհմի նահապետների քանդակները, որոնք որ մեծ մասամբ քրիստոնեության համար նահատակված անձիք են եղել, բայց ընդհանուր մի տրամաբանություն, որի շուրջ հյուսված է այս ամենի մեջ, դեռևս կարծում եմ չի գտնված, այդ բանալին դեռևս վերջնականապես պարզ չի։ Ստորին գոտին բնությունը խորհրդանշող բուսական զարդականդակներով նեղ ժապավեն է։ Քանդակային երկրորդ կենտրոնական գոտին հին եւ նոր կտակարանների, երբեմն էլ աշխարհիկ թեմաներով ստեղծված մեծադիր հարթականդակների շարք է։ Օվնանը ծով է նետվում, ապա ազատվում հրաշքով։ Դավիթն ու Գողիաթը հանդիպում են մարտի դաշտում։ Սամսոն, Ադամ ու Եվա, Դանիել ու էլի բազմաթիվ կերպարներ ու պատումներ Սուրբ գրքից։ Եկեղեցու արևմտյան ճակատին, Խորանի լուսամուտի երկու կողքերին, Գագի կարծրունի թագավորն է եկեղեցու մանրակերտը ձեռքին,
և Քրիստոսը օրհնող աչով ու աստվածաշնչով։ Դիմագծերը պարզ են, տրամադրությունն ու շարժումները հանդիսավոր։ Սուրբ գրքի վրա հստակորեն ընթերցվում է փորագրությունը. «Ես եմ լույսն աշխարհի»։ Լուսամուտի տակ ճակատի կենտրոնում երկու հրեշտակներ բռնել են Փառքի նշանը խորհրդանշող խաչազարդ մեդալյոն։ Ճակատի անկյուններում խորշերի հարևանությամբ սերով բեներ են։ Հարավային ճակատի կենտրոնում Արծրունյաց տոհմի 4 նահապետերն են շրջապատված իրենց տոհմանշաններով, զինանշաններով ու պահպանիչ խորհրդանշաններով։ Հանճարեղ ճարտարապետը դրսևորում է ոչ միայն ճարտարապետական ու քանդակագործական վարպետություն, այլև աստվածաշնչի լավ իմացություն։ Շարքի հարթականդակների մեջ առանձնանում են ջոխ գահավորակներին բազմած Քրիստոսն ու Աստվածամայրը։ Նոր կտակարանային ավանդական թեմաներին զուգահեռ պատկերված են նաև ազգային եկեղեցական ավանդույթի հետ կապվող տեսարաններ։ Կան Թադեոս և Բարթուղեմյոս առաքյալների, Սուրբ Գրիգոր լուսավորչի քանդակները։ Ուշագրավ է, որ մեր եկեղեցու հայրերի կողքին ներկայացված են նաև ճարտարապետ Մանուելին գրեթե ժամանակակից արաբների դեմ ազատագրական պայքարում զոհված ու սրբացված համազասպ և Սահակ Արծրունի իշխանները, Գագիկ արքայի ավակ եղբայր Աշոտ Արծրունին։ Եկեղեցու երրորդ գրեթե եռաչափ կենդանական գոտուն հաջորդում է 4-րդ զարմանահրաշ ժապավենը։ Այստեղ է, որ կյանքը խորհրդանշող խաղողի որդի չընդհատվող գալարների մեջ ձուլվում են մարդկային կյանքի տարբեր տեսարաններ ու իրավիճակներ։ Մարդիկ ու կենդանիներ, որսորդություն, կռիվներ, հողագործական աշխատանքներ, բերքահավաք, գինու պատրաստում, պայքար վայրի կենդանիների դեմ։ Կյանքն իր բոլոր դրսևորումներով, որը շարունակվում, կրկնվում ու երբեք չի ավարտվում, քանի որ չի ընդհատվում խաղողի որդի շղթան։ Այդ եկեղեցին ոչ միայն ճարտարապետական կառույց է, այլև եղել է քրիստոնեական հայ մշակույթի կենտրոն։ Սա շատ կարևոր է, որովհետև եթե մեկը գա և չիմանալով, թե ուր է գնում, գնա, ասենք, Թուրքիա, գնա Վանալիչ, տեսնի այդ եկեղեցին և հիանա նրա գեղեցկությամբ, լավ կլինի, որ իմանա նաև, որ այդ եկեղեցին եղել է մի կենտրոն, որտեղ ձեռագրեր են գրվել, նկարչություն է եղել, մանրանկարչություն և հարյուրավոր ձեռագրեր են ստեղծվել այդտեղ, այդ եկեղեցում հարյուրավոր հայվանականներ են աղոթել, ապրել, ճգնել։ Հոյակերտ Սուրբ Խաչը պատկերազարդ Սուրբ Գիրք է հիշեցնում, և թերևս այդպես էլ հղացված է եղել պատվիրատուի ու ճարտարապետի կողմից։ Եվ պատահական չէ նաև Սուրբ Գիրքը շարադրողների 4 ավետարանիչների հսկայական ողջ հասակով բարձրաքանդակները եկեղեցու ճակատին։ Քարե պատկերաքանդակներին եկեղեցու ներսում զուգահեռվում են բացառիկ որմնանկարները։ Քանդակներն ու որմնանկարները թեմատիկ ու ոճական կապ ունեն իրար հետ։ Տարածվում են մի քանի գոտիներով. ավետում, այցելություն, ծնունդ, Հովսեփի երազը, երկրորդ գոտում Քրիստոսի քարոզը, մուտք Երուսաղեմ, Քրիստոսի օծումը Բեթանիայում, ոտն լվա, Քրիստոսը Պիղատոսի առաջ, խաչելություն և այլն։ Լեռներ, լիճ, անձեռակերտ տաճար, ճարտարապետություն, քանդակագործություն և նկարչություն։ Տարածական արվեստների համադրությամբ է ստեղծվել հայկական ու համաքրիստոնեական եկեղեցական ճարտարապետության բացառիկ կոթողը։ Վանալճի աղթամար կղզում վեր խոյացող Սուրբ Խաչը, հաղթահարելով դարերի փորձությունը, մեզ է հասել նույն հմայքով ու վեհությամբ, ձևերի բազմազանությամբ ու շուքով, դարերի մեջ պահպանելով ու սերունդներին փոխանցելով իր արարչի հանճարեղ ճարտարապետ Մանուելի անունը։ Իհարկե Գագիկ թագավորը և Մանուելը հիմքը դրեցին, այդ քաղաքը դարձավ քաղաք, դարձավ նշանավոր, բայց հիմնադրումից հետո նա 1000 տարի եղավ մշակութային փայլուն կենտրոն, այսինքն
Եկեղեցու շինարարությունը սկսվել է 915 թվականին և ավարտվել 921 թվականին։ Դրանից հետո այս եկեղեցին 1000 տարի եղել է մշակութային կենտրոն և պիտի ասել, որ այսօր մեզ հասել է հսկայական ժառանգություն Աղթամարյան։ Օրինակ Աղթամարում գրված մոտավորապես 90 ձեռագիր այսօր պահվում է Մատենադարանում։ Աղթամարի Մերոնի կացան պահվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Ոչ ժամանակը, ոչ թշնամիները և ոչ էլ օտար տիրապետությունը չկարողացան կործանել Սուրբ Խաչը։ 2007 թվականի մարտի 29-ին վերականգնումից հետո զբոսաշրջիկների առջև իր դռները բացեց Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին։ Հազարամյա հայոց տաճարը նոր փայլ ու տեսք է ստացել, սակայն զրկվել է խաչից ու գործում է որպես թանգարան։